Հայտնում ենք, որ սեպտեմբերի 21-ին անկախության օրվա 27-րդ տարեդարձի արթիվ Հանրապետության հրապարակում և հարակից տարածքներում կայանալիք միջոցառումների կապակցությամբ սեպտեմբերի 20-ին ժամը 20-ից մինչև միջոցառումների ավարտն արգելվելու է տրանսպորտային միջոցների կայանումը Հանրապետության հրապարակում. Ամիրյան Զաքյան Խաչմերուկից դեպի Հանրապետության հրապարակ, Սախարովի հրապարակից դեպի Հանրապետության հրապարակ, Աբովյան-Թումանյան փողոցների Խաչմերուկից դեպի Հանրապետության հրապարակ, Տիգրան Մեծի Պողոտա Հանրապետության փողոցի Խաչմերուկից դեպի Հանրապետության հրապարակ, Վազգեն Սարգսյան փողոցներում, Շահումյանի հրապարակի տարածքում և Գրիգոր Լուսավորչից մինչև Խորենացի փողոց։ Միաժամանակ սեպտեմբերի 21-ին ժամը 10-ից մինչև միջոցառումների ավարտն արգելվելու է տրանսպորտային միջոցներով մուտքը Հանրապետության հրապարակ։ Մաշտոցի Պողոտա Ամիրյան փողոցի Խաչմերուկից, Աբովյան-Թումանյան փողոցների Խաչմերուկից, Սախարովի հրապարակից, Տիգրան Մեծ Խանջյան փողոցների Խաչմերուկից, Գրիգոր Լուսավորչի Իտալիայի փողոցների Խաչմերուկից, Գրիգոր Լուսավորչի Զաքյան փողոցների Խաչմերուկից, Մաշտոցի Պողոտա Խորենացի փողոցի Խաչմերուկից, Պուշկինի Կողբացու փողոցների Խաչմերուկից, Կողբացու Արամի փողոցների Խաչմերուկից, Արամի փողոցների Խաչմերուկից, Հանրապետության Բյուզանդի փողոցների Խաչմերուկից, Ագաթան Գեղոս Խորենացու փողոցների Խաչմերուկից։